Նախքան 7-ին անցնելը խնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Ամուսինը կնոջը դաժանաբար սպանելուց հետո կախել էր իրեն։ Դավթաշենում գտնվող բնակարանի դռան մոտ խմբվել էին իրավապահներ եւ անհանգիստ հարազատներ։ Դուրս փակել ներսից ոչ մի ձայն չէր լսվում։ Քնիչ այդ բնակարանատերերի հարազատների տակ նա այնքան էլ չէր կիսում։ Խորհուրդ էր տալիս բնակարանի դուրը տեղահանչանել, փականը չջարդել, հնարավոր է մարդիկ ուղակի տանը չեն, ինչու իրենց իսուր ծախսի տակ գցեն։ Հարազատների անհանգստությունը քնիչի խոսքերից չէր փարատվում, ի վերջո դրան փականը կոտրեցին։ Բնակարանի ներսում մահվան լռություն էր, խոհանոցում էլեկտրական սպիտակ սալիկի, սպիտակ պահարանի հատակին դրված սպիտակ բաժակի վրա արյան չորացած հետքեր կային։ Խոհանոցի սեղանի սպիտակ ծաղկավոր սպրոցի վրա կասնի կոթի համար արմարեցված և արյամ ներծծված փայտ կար, հատակին մազափունչ կար, կողքին արյամ ներծծված մի փունչ փայտի կտոր։ Ննջարանի դուրը բաց էր, բազմոց մահճակալի դեղին ծածկոցի և բարձի վրա արյան հետքեր էին։ Սեղանին դրված ափսեի մեջ 4 խնձոր կար, առանց արյան հետքերի։ Երկնքից ընկած խնձորներ չէին, հեքիաթներին բնորոշ բարի վերջաբան չեն խորհրդանշում։ Սեղանի նաև սուրճի 2 բաժակ կար, մեկը շրջած էր բախտ գուշակելու ակնկալիքով, բայց բաժակի ներսում փնտրվելիք բախտի թելը կտրվել էր, կալիքը այդպես էլ մնացել էր անհասանելի։ Մահճակալին թափված էին տղամարդու և կնոջ հագուստներ, դրանց վրա ընկած էր սպիտակ բռնակով արյունոտ դանակ, կարպետի վրա ևս մի փայտի կտոր կար արյամ ներծծված։ Բնակարանի միջանցքը, խոհանոցը, ննջարանը կարմիր էին թվում, արյան արտացոլանք էր երևում ամենուր։ Սենյակի մեջտեղում թիկնաթոր կար, վրա խոհանոցային աթոր, առաստաղից տղամարդու մարմիներ կախված, ոտնաթաթերը արդեն հատակին էին հպվել։ Բազմոցին զուգահեռ մեջքի վրա կնոջ մարմիններ ընկած, դեմք, գլուխը, մազերը, հագուստը արյամ ներծծված, դիակի վրա բազմաթիվ վերքեր կային, դաժան սպանության ահավոր պատկեր։ 33-ամյա տանտերը և 27-ամյա տանտիրուհին էին բնակարան մտածների սարսափին արդեն անհաղորդ, Մուշեղբան և Մարիամնան 2 տարի առաջ էին ամուսնալուծվել, 2 երեխա ունեին 6 և 4 տարեկան, մինչև ամուսնալուծվելը շատ անհաշտ էին ապրել, վեճերը պարբերաբար ծեծով էին ավարտվել, կինը ստիպված դիմել էր դատարան, 2 շաբաթ է ամուսինս ծեծել ու ինստանից դուրս է արել, բնակվում եմ քրոջը ստանա, խնդրում եմ առանջամկե տարու ամուսնալուծել։ Երեխաների խնամքը հանձնվել էր մորը, 3 սենյականս բնակարանի 2 սենյակը հատկացվել էր կնոջի և երեխաներին, 1 սենյակ ամուսնուն։ Բազմաթիվ անգամներ ամուսնու կողմից բռնությունների ենթարկված կինը գիտեր մեկ հարկի տակ ապրել չեն կարող, նա փակել էր իրեն հատկացված սենյակները և երեխաների հետ օթևան էր քրոջ տանը։ Ամուսնարուծությունից հետո կինը դարձյալ դիմել էր դատարան, նախկին ամուսինը զգուշացրեց, որ եթե չմիանամ իր հետ, ամուսնական կյանքով չապրեմ, ուշ թե շուտ կսպանի ինձ, գիտակցելով, որ մեր հետագա ամուսնական կյանքը անհնար է, հրաժարվեցի։ Ներքին գործերի բաժնում վերաբերվող նյութեր կային, նախկին ամուսինը ծեծել էր կնոջը, ոչնչացրել էր տան գույքը։ 1990 թվականին կնոջը մարմնական վնասված պատճառելու համար ամուսինը դատվել և դատապարտվել էր 1 տարի ուղիղ աշխատանքների։ Անուղելի փորձանքը քայլ առ քայլ մոտենում էր այս ընտանիքին։ 1991 թվականի մարտի 8-ի նախկին ամուսինները պայմանավորվել էին հանդիպել բնակարանի փոխանակման տարբերակը համաձայնեցնելու համար։ Ամուսինը համոզել էր կնոջը, որ գա իրենց բնակարան, դա նրանց վերջին ճակատագրական հանդիպումն էր լինելու, կյանքի վերջին օրը։ Սկզբում հանգիստ սուրճ էին խմել, նրանցից մեկը նույնիսկ բաժակը շրջել էր, միգուցե կատակել էին, 2 մանկահասակ երեխաների ծնողներ էին, իրար շատ լավ ճանաչող և միևնույն ժամանակ իրար չճանաչող երիտասարդ ամուսիններ, միմյանց կյանքը դժոխքի վերածած մարդիկ։ Ամուսինը կնոջը սպանել էր երկար, դաժանաբար մի փոքր փայտի կտոր նրա մարմնին ջարդելով, դանակով և կասնի կոթով հարվածներ տեղալով։ Երիտասարդը փխրուն կնոջը կարող էր նաև մեկ հարվածով սպանել, բայց ամբողջ իր վրդովմունքը, սերը և ատելությունը ներդրել էր դաժան սպանության մեջ։ Կնոջ առնաշաղ աշնչացած մարմինը տղամարդը խնամքով ծածկել էր իր վարդակուն վերնաշապիկով, որը ներծծվել էր կեղեքված զոհի կարմիր արյունով։ կնոջ սպանությունից հետո տղամարդը կախել էր իրեն, վերջտալով բոլոր տառապանքներին և հոգին ոչնչացրած չար 2 երեխաները մեկ օրում երկողմանի որբացել էին, հարազատները ասում էին, թե նրանց մանկատուն չեն հանձնի։